այն անձանց, որոնք այն ընտանիքներին, որոնց ընտանիքներում համալրում կա։ Խեցգետին, կարիճ, ձուկ։ Ձկների մոտ եմ հանդիպել, խեցգետինները, գիտեք ինչ է, Յուպիտերը այսպես մեծացնում է, բարեկեցության մոլորակն է, խեցգետինները մեծանում են, կարող են մեծանալ ամեն կերպ։ Մի կարևոր ակնկալիք ունեմ այս տարվա մեջ, որ գերիներին վերադարձնեն եւ դա հնարավոր է մինչեւ ամառվա ամիսները, մինչեւ հունիսի 30 Յուպիտերը անցնի արդեն առյուծի կենդանակերպ։ Այդպիսի բոլոր գերիներին Բաքվում։ Հիմա որ հայտարարեմ կենդանակերպերը, ծնողները, հարազատները կնեղվեն, որոշ կենդանակերպեր կան, որոնք ավելի մեծ առավելություն եւ հնարավորություն ունեն։ Նկատել եմ, որ մարդիկ գնում են հողատարածքները եւ իմիջիայլոց ամբողջ մեկ տարի ես ինքս եմ պրոպագանդել, որ եկեք հայրենիք, գնեք բնակարան, հողատարածք, պտղատու այգիներ ստեղծեք, ծառեր տնկեք, պտղաբերության մոլորակն է, նա սահմաններ չունի, այն ինչ տա, դրա պտուղները կքաղեք 4, 8, 12 տարի հետո եւ վերջերս երբ որ հանդիպում եմ այնպիսի մարդկանց, այնպիսի բիզնես պրոյեկտների եմ մասնակցում, իմիջիայլոց նշեցի կառավարման հոգեբան, ես հասկանում եմ, որ մասշտաբավորում են կատարում այն բիզնեսներ, որոնք 12 տարի առաջ են սկսել, ապշելու համադրություն։ Այն հայրենակիցները, որոնք չեն ցանկանում վերադառնալ, բայց ուզում են հայրենիքում ինչ-որ բան ձեռք բերել, կարող եք անել եւ իմ հետևորդների, իմ մտերիմների շրջանակներում ես արդեն զգում եմ, տիկին Գանե, գիտեք, չէ, մտածում ենք, բայց որոշում ենք կայացրել, մի հետաձգեք ձեր որոշումը, որտեղ Սատուրնը ձկների կենդանակերպում, Յուպիտերը խեցգետնի կենդանակերպում, երկու սոցիալական մոլորակները իրենք այս դիրքերում եղել են 59-60 տարի առաջ եւ լինելու են 59-60 տարի հետո։ Այ քեզ բան։